Փակա դիմացը սա հերթա կանգնած են հիմա տամոժին փակա Հայ վարորդի բեռնատարը այս պահին անշարժ կանգնած է Վլադիկավկազի ճանապարհին։ Արդեն 4-րդ օրն է հայկական, ռուսական, վրացական բեռնատարները ձյան մեջ մխրճված մնացել են Լարսում։ Ոչ միայն Դիբիլիսից դեպի Լարսը արդեն կուտակումներ, նաև Վրաստան մտնող մեքենաները, թե թուրքական մեքենաները, թե ադրբեջանական եւ թե հայկական կուտակվել են արդեն ռուսական կողմում, որտեղ անանցանելի է դարձել։ Եվ ըստ էության սա բավականին երկար ժամանակ է տևելու, որպեսզի կարողանան երկուստեք այս կողմերը անցնել։ Հայաստան խմբակցության պատգամավոր Ռիփսիմ Էստամբուլյանի խոսքով միշտ էլ այս եղանակին խցանումներ եղել են Լարսի ճանապարհին, բայց որ այսքան երկար տևի վերջին տարիներին չի հիշում։ 17-ից սկսել է ձյունը եւ շարունակվել է մինչեւ 27-ը։ Այս պարագայում մինչեւ 27-ը մեքենաները պատրաստվում են մնալ այնտեղ։ Չեմ պատկերացնում, չեն բանակցում, քայլեր ձեռնարկում են, թե չեն ձեռնարկում, առհասարակ կա բանակցելու այդ կարողություններն ու նպատակը, անում են թե չեն անում, եթե անում են, հստակ ոչ մի նշուլ չկա։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտը եւ Հյուսիսային Օսիայի ճգնաժամային կառավարման կենտրոնը հայտնում են, որ Ստեփանց Մինդա-Լարս ավտոճանապարհը փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Ձնաբքի ու մեքենաների մեծ հոսքի պատճառով բեռնատարների անշարժությունը Լարսի ճանապարհին ահռելի վնաս է տնտեսվարողների համար։ Պնդում են մասնագետները, նկատելով ապրանքների ուշ հասնելը մեծ խնդիր է հատկապես ամանորի շեմին։ Բեռնապոխադրողը իր հերթին վնասներ կունենա բնականաբար, որտեղ յուրաքանչյուր օրը մեքենայի ճանապարհներին կանգնելու, հա, մեքենայի վառելիք է ծախսվում, վարորդին են գումարներ հատկացնում, տնտեսվարողների համար էլ կան բեռներ, որոնք օրինակ տենդերներով են դեպի Ռուսաստան գնում կամ հակառակը դեպի Հայաստան գալիս, նաև ժամկետների խնդիր կա, ավելի նոր տարին է դիմացը կան ապրանքներ, որոնք որ նախատեսվում էր ենթադրենք տնտեսարողը պետք է մինչև նոր տարի այդ ապրանքը բերի եւ չի կարողանալու բերել։ Եթե մոտ շատ ձուն չի եկել այստեղ, որտեղ որ մենք ենք հիմա կանգնած, դա շատ է եկել վրացական սարի վրա։ Խոսքը վրացական Խաչի Լեռնանցքի մասին է, որտեղով անցնում է Վլադիկավկազ-Թբիլիսի ռազմավարական ճանապարհը։ Ռուսաստանում Հայաստանի դեսպանության մաքսային հարցերով կցորդ Արման Թանանյանը հույս ունի, որ վրացական կողմում ճանապարհը մաքրելուց հետո շարժը կվերականգնվի։ Լիլիթ Գասպարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։